Հայ-թուրքական հարաբերությունները ես նկարագրել էի նաև իմ գրքում, հատուկ գլուխ կար նրա մասին, եւ ուղղակի միգուցե հիշեցնեմ որոշ դրվագներ, երբ ընտրվեց, իշխանության եկավ Էրդողանի կուսակցությունը, այն ժամանակ արտգործնախարարը Աբդուլլա Գյուլն էր։ Եվ առաջի հանդիպումը անմիջապես իշխանության գալուց հետո Վարդան Օսկանյանի հետ բովանդակությունը հետևյալն էր. մենք բոլոր հարևանների հետ հարաբերությունները պետք է կարգավորենք եւ Հայաստանի հետ սկսելու ենք առանց նախապայմանների։ Որովհետեւ մեր մոտեցումը հետևյալն էր. հայ-թուրքական հարաբերությունները չպետք է պայմանավորված լինեն երրորդ երկրի հարաբերությունների հետ, Ադրբեջանի հետ։ Այո։ Սա էր։ Օսկանյանը այն ժամանակ շատ ոգևորված զանգեց, ինձ ասաց, որ այսպիսի բան կա, սա շրջադարձային ուղղակի փոփոխություն է մոտեցման։ Ես ասացի ուղղակի հետևյալը Օսկանյանին, որ շատ լավ է, եթե այդպես է, բայց կարծում եմ նորեն դեռ իրենք իրենց հայեցակարգը արտաքին հարաբերությունների չեն մշակել եւ ավելի շատ ասենց թարմ իշխանության եկած մարդկանց մոտեցումն է։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը թույլ է տալու ու չեմ կարծում, որ դա լինելու է, դրա համար հրապարակային մի դարձրու այդ հանգամանքը, բայց շարունակեք բանակցությունները։ Ուրեմն երկրորդ անգամ երբ հանդիպեցին, մոտ 2 ամիս հետո, 2-3 ամիս հետո միջազգային ֆորումների շրջանակներում էր, շատ ավելի ուրիշ ձև էր, արդեն Գյուլը ասաց, գիտես, վիճակը ավելի բարդ է, մենք սենց գերագնահատեցինք, այսպես ասենք, մեր հնարավորությունները, մեր օպտիմիզմը, հա, միգուցե ինչ որ քայլեր կամաց-կամաց փոքր քայլերով եւ այլ եւ այլ, Օսկանյանը ինձ զանգեց, ասաց, բա սենց է, ասի Վարդան, երրորդ անգամ ավելի վատ ոնց որ լրիվ զրոյական էջին են գալու, երրորդ հանդիպման ժամանակ եկել ենք ճիշտ այն կետը, որից սկսում էինք։ Եվ ինձ համար պարզ էր, որ հայ-թուրքական հարաբերությունները Թուրքիան միշտ կապելու է Ադրբեջանի հետ մեր հարաբերություններից։ Բայց ո՞նց է կարում Ադրբեջանը թելադրի Թուրքիային այդ դրվագը։ Հարցը թելադրելու հարցը չի։ Իմ տպավորությամբ Թուրքիայի ազդեցությունը Ադրբեջանի վրա մի քիչ գերագնահատված է, որովհետև Ադրբեջանը կարևոր դերակատարություն ունի, այսպես թուրքական աշխարհի հետ Թուրքիայի ավելի լայն իմաստով քաղաքականությանը։ Հետո Ադրբեջանը բավական մեծ նավթամուղեր, գազամուղեր, ասենց ինվեստիցիոն ծրագրեր է լուծել եւ այդ ամենը Թուրքիայի միջոցով է արվել, Թուրքիայի տարածքով։ Ստե կապը մի քիչ ավելի օրգանիկ է, էթնիկ կապը, Թուրքիայի ընդհանուր այս Թուրանի ծրագրի հետ կապված կապը եւ տնտեսական կապերը շատ ավելի մեծ են, քան Հայաստանի հետ հնարավոր տնտեսական զարգացման արդյունավետությունը։ Այսինքն Թուրքիան իսկապես հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գերին է։ Մի ճիշտ բան ասել է։ Բայց այն ինչ ինքը ասել է, ես առնվազն մի 15-20 տարի ասում։ Չէ, այդ հայտարարության խնդիրը բայց ուրիշ է։ Ալեն Սիմոնյանը մի շաբաթ առաջ դրանից ասել էր, որ Ադրբեջանը մեր անվտանգության երաշխավորն է։ Հիմա ասում է անվտանգության երաշխավորը չի թողնում, որ երրորդ երկիր ապաշրջափակի մեզ, սահման բացի։ Այսինքն, այդ ինչ անվտանգության երաշխավոր ունենք մենք, որ գնում է, բանակցություններ է վարում, արգելում է ապաշրջափակումը, երբ որ հայտարարում են, որ Ադրբեջանի հետ ենք մենք ապաշրջափակում։ Այսինքն, այս մի դրվագ մասն է։ Մեր հարաբերություններում Թուրքիայի հետ շատ արագ ինձ համար պարզ էր, որ Թուրքիան այս հարցը կապելու է Ղարաբաղի կարգավորման հետ, Ադրբեջանի հետ մեր հարաբերությունների հետ։ Ինձ համար ես չէի կասկածում եւ այն ինչ հիմա ասված է, մենք մի 15-20 տարի առնվազն դրա մասին խոսում ենք։